Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ես բավական հետաքրքիր և ինձ թվում է աղմկահարույց ծրագիր եմ այսօր ձեզ ներկայացնելու, որի մասին հետագայում տարիներ շարունակ կխոսեն նույնիսկ մեր գալիք սերունդները, որովհետև դեպքերի բերումով տեղի ունեցել շատ կոպիտ մի խախտում և սխալ, որի համար պատասխանատուները պետք է անշուշտ կրեն իրենց արդար պատիժը։ Ես այդպես եմ, մշակութային գանձերի հանդեպ ոտնձգությունները պետք է արժանի պատիժ կրեն, որովհետև երբեք չի կարելի մի գործ վերագրել մեկ ուրիշին, մի ստեղծագործություն վերագրել մեկ ուրիշին, երբ նույնիսկ դեռ հեղինակը ողջ է։ Այսօր ողջ առողջ իմ կողքին նստած է մի հեղինակ, որի երկարանը իր ձեռագրով գրված 50 տարվա վաղեմության այս երկարանը, որ արդեն պատարոտվում են էջերը և ավելի, իմ ձեռքին է այս պահին, և ես կարդում եմ երկերի վերնագրերը, որոնք դուք անգիր գիտեք, սա քաղաքային ֆոլկլորի մեր լավագույն երկերն էին, որոնք մենք լսում էինք մեր ծնողներից, և ինքներս էինք երգում մեր հավաքների ժամանակ, հարսանիքներին ու ծնունդներին և մեր սեղանների շուրջ, որոնք այսօր էլ պահպանվում են որպես քաղաքային ֆոլկլորի գանձեր։ Օրինակ, ծաղիկներ, ծաղիկներ, չէ՞, հիշում եք այս երգը, կանչում է Սևանը, շնչում է Սևանը, ծաղիկներ, ծաղիկներ, անթարամ ծաղիկներ, հաջորդը, Մանուշակ է իր պարտեզում բացված, հաջորդը, ինձ մի տանջիր դու այդպես հայացքով քո հմայիչ, այլ աչեր կան իմ սրտում, եթե հիշում եք այս երգը, գիշերների նման սև, գիշերների նման մութ, այլ աչեր կան իմ սրտում, մթնշաղ է իջել, օրորվում են լույսեր, գալարվում են լույսեր, դու չկաս, բարդիները խշացին, ուրիները լաց եղան, հիշում եք այս բոլոր երկերը, այն գիշեր դու խոստացար, էլ քեզ չեմ սիրում, մի ժպտա այդպես, և այսպես մի քանի երկեր, մի ամբողջ մշակութային այսպես հրաշք երկերի մի փունջ, որ այս պահին իմ ձեռքին, և ես այս պահին ուզում եմ ողջունել նրանց իրական հեղինակին, այստեղ է այս աղմկահարույց ծրագրի ամբողջ գաղտնիքը, այս երկերի իրական հեղինակը երաժշտության, ճանաչված դուդուկահար երգահան Սեթրակ Հովանիսյանն է, որին մենք խնդրել ենք այս երեկո գալ մեր տաղավար և մի փոքր բացել այդ փակ գաղտնիքը, որ տարիներ շարունակ հետևողականորեն մեզ ներկայացվել է ուրիշ հեղինակի անունից։ Եվ այդ հեղինակն էլ ողջ է այսօր, ու նույնիսկ այս ամենի շուրջ այսօր դատական այսպես խնդիր է հարուցված, որովհետև չի կարելի սեփականաշնորել մեկի արած գործը, որը արդեն փաստորեն շատ ու շատ մեր անվանի կոմպոզիտորներ ու հայտնի մարդիկ հաստատում են, որ այս երգերը պատկանում են Սեթրակ Հովանիսյանին, և ոչ թե Հասմիկ Մանասերյանին, որի անունը արդեն անվերջ հնչում է որպես այս երգերի երաժշտության հեղինակ, երբ խոսքերն են միայն նրան պատկանել, երաժշտությունը պատկանել է Սեթրակ Հովանիսյանին, իսկ երգերը սովորաբար ապրում են երաժշտության այսպես հմայքով, իհարկե լավ բարերն էլ զարդարում են երգերը։ Ողջույն, պարոն Սեթրակ, ես խոնարհվում եմ ձեր մեծ վաստակի առաջ, խոնարհվում եմ ձեր տարիքի առաջ, դուք արդեն 85 տարեկան եք, և այս տարիքում վստահ եմ շատ նեղսրտած ու վրդովված եք այս հարցի կապակցությամբ, ինչու են այս երգերը արտոնվել կամ թույլատրվել, որ ուրիշ մեկի անվան տակ գրանցվեն կամ հայտարարվեն, կատարվեն, որը տեղի ունեցել երկար տարիներ։ Հիմա ինչպես դուք կարող եք ապացուցել այս դավթարը, դավթար եմ ասում, որովհետև Սայաթ Նովան էլ է դավթար ասում իր երկարանին, իմ ձեռքում է, շատ շատերը վկայում են այս մասին, ինչու է տեղի ունեցել այս մեծ սխալը ձեր կենթանության օրոք։ Ես ճիշտ ասած, մենք երբ որ ռեստորանում ենք, ես ավարտել եմ Մոսկվա ժողովրդական կոնսերվատորիայի բաժինը։ Այո։ Ես գրագետ երաժիշտ եմ։ Իհարկե գրագետ երաժիշտ եմ, այն կարող էր այս սքանչելի գործերը ստեղծել։ Մի տղա գալիս էր կրունկ ռեստորանում էի նվագում, ուտա մի ընկերոջ հետ գալիս էր, ընկերն էլ չորարեմ տրական էր, կոստյումներ էր բերում Մոսկվայի, ծախում էին, գալիս են իրանց համար, մոտում խմում են, ջահել տղեկ են, հիմա կա այդ, այո, նրանք կան, ուրեմ եկա մոտես հանեց գրպանից միացենց սկովարակ բարիրը, Սետո ջան ասեց, հետա դու իր հերքեր ունես հետ կամ գրած, մի աղջիկ ասեց սովորմա իրաբանում, բանաս իրականում, հերքերա բարիրա գրել, ինքը երքել չի բանում, ոչ էլ նոտաների գիտել է, ես տամ քեզ մի հատ նայի, ասի տանեմ տունը, մագնիտոֆոն ունեմ, դնեմ, եթե բարերը լավ լինի, երգերը կգրեմ։ Բարերը ուրիշ երաժշտությամբ էին գրված, այդ բարերը, չէ, հետո շատը կա, շատը փոխել եմ բարերը։ Այո, այո, այո։ Այո, վերջ է, այդ բարերից
Այստեղ մի գիրք ունեմ, որ ես նույնիսկ գնացել եմ իր տունը, Հասմիկի տունը։ Այո։ Լալկվեց, ձեն չեր հանում։ Այո։ Որ բացեցի այս 8 հատ հարցերը, որ դա դրած էր։ Այս երկերը, ասում եմ, սանկի իմ երկերն է։ Քարից ձեն է դուրս գալի, իրանից չի խոսում, դղեն էլ կողքը նստած է։ Ասում եմ, այս 8 երկը ես եմ գրել։ Ինձ հեղինակիտան տնորեն է հասցեն տվեց, գնացի իր տունը։ Սիլա չու եմ իր ապրում։ Չհամաձայնեց նա ձեզ հետ։ Չէր խոսում։ Ինչ ասեցի չլսեց, ինչ ասի չլսեց, բան, քարի լռություն, տղեն ասեց, մամա ասեց, կասետը մոտ էր, կասետը հանի, մագնիտոֆոնն էլ էի տալի, դրեցի, ասի հիմա լսի, իմ երգիչն է երգել։ Սետրակ Հովանեսյանի երգերը ամբողջ աշխարհով մեկ հնչել են, ամբողջ աշխարհի հայությունը գիտի այդ երգերը, բայց այդ երգերի մեջ կա մի երգ, որը շատ հոգեարազատ է մեզանից յուրաքանչյուրին։ Խոսքը ծաղիկներ հանրահայտ երգի մասին է։ Եվ բարեբախտաբար այսօր այստեղ գտնվում է այդ երգի առաջին կատարողը, Ռազմիկ Գրիգորյանը, որը դեռ 47 տարի առաջ հնչեցրել է այդ երգը, եւ պարոն Գրիգորյան, ես հասկանում եմ նաեւ ձեր հուզմունքը, մենք հիմա պիտի լսենք այդ կատարումը, այ ձեր ընկերոջը շնորհավորելով ինչ կուզենայիք ասել։ Ես ճանաչում եմ Սետրակ Հովանեսյանին շուրջ 55 տարի, եւ Սետրակ Հովանեսյանը եղել է ինձ համար ամենահարազատ ընկերներից մեկը, եւ առաջինը կասեմ, ես հպարտացել եմ Սետրակով, ինքի համար, որտեղ նա համ երգեր, համ բանաստեղծություն, համ սովորեցնում էր, շատ բաներ արել Սետրակ Հովանեսյան, ես նրա երաժշտության տակ ահագին ժամանակ երգել եմ, եւ իմիջալոց երգելու հետ միասին Սետրակը ինձ շատ խորհուրդներ ա տվել, որ այս երգը, այս ձևի որ երգես, ավելի լավ կլինի։ Սետրակ ջան, սրտան շնորհում եմ քո ծնունդը, ցանկանում եմ քեզ երկար տարիների կյանք, քո բալիկներով, քո թոռներով, թող Աստված քեզ, շատ չեմ ասում, հլը 10 տարի այդ վիճակով ապրի, նրանց հետո քո գործնա, շնորհ ծնունդդ։ Հավատացողները շատ են, պարոն Սետրակ։ Բա ի՞նչ են, այո։ Բայց ի՞նչ են, բայց դա դրանը խարդախությունն է։ Բա ի՞նչ պիտի անենք, որ այս երգերը որպես իրական հեղինակ հնչեն ձեր անվան տակ։ Հերթերում գրած է, ինչի՞ որ երգերքոցում երգեր, որ հայտնեն ես եմ հեղինակը, ես եմ, ես իմ երեխեքն են։ Այո, այո, և թերթերում գրվում է այս մասին։ Չի եղել էս, արդեն գրվում է։ Սա իմ ոչն է, այս ոչով, սա երևանյան ոչ է, այս ոչը չունեն։